հատ ջրվեժի չարաբաստիկ ճանապարհ է, նայեք, ժողովուրդ ջան։ Էս էլ է։ Շուշիի պես դժբախտ ու դժգույն, այս փողոց ես չգիտեմ քանի անգամ են սարքում, սարքում, սարքում են ու ոչ մի բան չի ստացվում։ Ջրվեժից դեպի Ձորաղբյուր բարձրացող հատվածն է, միշտ այս վիճակն է։ Սեդան մեքենաները բառի բուն իմաստով 3 անգամ վրա վրա անցնեն, ավտոյի ընթացքային գործերը կավելան։ Ու այս ամեն ինչի ամենաչքնաղ պահը գիտեք որն է, որ այս աջի վրա, այ, դե ճանապարհ զգացիք էլի, ոչ այն կողմ մտա, ոչ այս կողմ։ Աջի վրա ապրում է մեր ֆանտաստիկ ազգային ժողովի նախագահն, ով ինձ գնալով իր դաչան կամ առանձնատունը կամ արդեն իսկ դղյակ ենք նույնիսկ կարող կոչել, ինձ մեծանում ու մեծանում է։ Մարդը անընդհատ ռեմոնտ է անում, պատերն է բարձրացնում, ռեշյոտկաներ է դնում, աբլիցովկա է փոխում, ամեն ինչ կա, նայեք, նույնիսկ ասենց անվտանգային կետ է բերել դրել։ Հիմա հարցը մեկն է, ոնց անենք, որ այս իրա տունը սարքողները, որ այդպես լավ որակով ու արագ են սարքում, այդ նույն որակովը վերջապես սկսեն մեր քաղաքի փողոցները, նույնիսկ սա եթե քաղաք չի մտնում արդեն, Ջրվեժում հիմա եթե քաղաքն է, մյուս մա եթե Կոտայք, բայց ամեն դեպքում էս է ճանապարհը։ Զգացեք իրան, շարունակություն զգացեք, ժողովուրդ ջան։ Ճանապարհը մի ասեք։ Ազգային ժողովում արդեն քանի պատգամավոր, արդեն նույնիսկ պատգամավորներ կան, որ էլ պատգամավոր չեն, արդեն նախարարներ կան, որ էլ նախարար չեն։ Այս նույն Ջրվեժի ճանապարհի մասին խոսել են 1000 անգամ։ Ամեն անգամ սարքում, թքում կպցնում են, փողերը գրպանում են, անորակ ճանապարհ են ստանում, որից 1 տարի հետո, կես տարի հետո ինձ մի քիչ տեղումներ ա լինում, այս ճանապարհների հերը անիծվում է։ Դե բա, մարդիկ տուն չէ պետք է պահեն։ Պետական ճանապարհը ում ա ուզում, խնդրեմ, նայ։ Ջրվեժի գերեզմանոցն է։ Էս էլ մեր ճանապարհը։ Ազգովի կարող ենք դիմում գրել, որ ՔՊ-ն մեր մեքենաների աշխատանքի էս սարքելու գումարները հատուցի։